Ես չեմ հասկանում, ասենք քո կապածը քո դուրը գալիս, հա։ Հələ նայ։ Հələ վերց նայ դուրդ գալիս, հա։ Հələ վերց։ Բարեկամներ, այսօր մեր աշխատակցուհու Սիլվիի ծննդյան օրն է եւ նրա ընտանիքը որոշել է անակնկալ անել։ Իսկ մենք այդ անակնկալը մտ սենց շոկային ձևով պիտի անենք, էլի պիտի վախացնեմ Սիլվիին։ Մնացեք մեզ հետ, հեսա կտենաք ինչ ենք անում։ Ընտիր բան եմ մտածել, էլի, այդպես պիտի անենք էդի Սիլվիի համար։ Չէ, լավ, պետք չի խանութը գմփիկոտել։ Ես ուղղակի ապշած ու զարմացած եմ։ Սիլվի, Սիլվի, էս ոնց ես կապե էս բուկետը, Սիլվի, ես չեմ հասկանում։ Ասենք քո կապածը քո դուրը գալիս, հա։ Հələ նայ։ Հələ վերց նայ դուրդ գալիս, հա։ Հələ վերց։ Ծննդդ շնորհավոր, այդ քո ծաղիկներն ենք մենք բերել։ Շնորհավոր ծննդյանդ օրը, դու ունես գեղեցիկ անակնկալ, այս սիրուն ծաղիկները, այն որ վախենալով վերցրիր, քեզ համար են, քո ընտանիքի կողմից քեզ շատ-շատ սիրում են։ Իսկ այս տորթը բոլորիդ համար է, էլի, որ հեսա կոֆե խմենք։ Շնորհավոր ծննդյանդ օրը, դե մի հատ երազանք պահի, միշտ ես լավ մնաս, բարի, գեղեցիկ ու քեզ այդքան շատ սիրենք։ Սիրում եք, չէ՞։ Այո, շատ։ Չի։ Որ ես քո նուրբ ձեռքը հանձնեմ, քեզ գրկեմ ամուր։ Ծափերը, ծափերը չի դադարում։ Ծափերը որ գալիս է։ Յաման վախացրին, վախեցար, չէ՞։ Մի քիչ, այսքան, այսքան։ Շատ։ Ոչինչ, Սիլվի, էդ ինա դու արինք, որ դու շատ ուրախանաս։ Մաման, պապան, բոլորը քեզ շատ են սիրում։ Քուրիկ, ապեր ունի։ Ապեր, քուրիկ, բոլորը քեզ շատ են սիրում։ Միլան էլ է քեզ սիրում։ Սիրում ես։ Դե մի հատ հələ ծաղիկ վերցնե բեր դուստից, մի բան տուր, արխային չեմ խոսաբերել։ Ո՞րն ես ուզում։ Հեսա, այսի։ Տար, մի հատ կպաչես։ Վարդագույն։ Վարդագույնը տար դե։ Տար, տուր նվիրի ու պաչի կարա։ Շորը, ասես լինի նա երազում, էն ամենաքաղցր օրը իր կյանքի երազանքի։ Քիթիս։ Սիլվի ջան, լավ լինես միշտ, մենք ուրախ ենք, որ դու ծնվել ես, չէ՞։ Այո։ Ծափերից հետո մնում է գնանք Վարսավիրանոց։ Գնացինք, իսկ մենք գտնվում էինք Վարդան ծաղկի սրահ համար 1-ի մոտ մեջ, ով արդեն 6-7 տարի իմ անուշ ընկերներն են։ Ճիշտ է, մեկ-մեկ ծաղիկները ցես վռում են վրես, բայց ոչինչ, իմ ընկերներն են, կապ չունի։ Լույսով փայլի ու լինես դու միշտ անսահման երջանիկ աղջիկ, ամենանուրբ ծաղիկ, ժպիտով բարի, հետս նազանքով բարի։ Երջանկության արցունքները կամ